Սովորելու եմ հանուն հայրենիքի։ Աշխատելու եմ հանուն հայրենիքի։ Ծառայելու եմ հանուն հայրենիքի։ Սովորելու եմ հանուն հայրենիքի։ Աշխատելու եմ հանուն հայրենիքի։ Ծառայելու եմ հանուն հայրենիքի։ Սովորելու եմ հանուն հայրենիքի։ Ծառայելու եմ հանուն հայրենիքի։ Աշխատելու եմ հանուն հայրենիքի։ Ծառայելու եմ հանուն հայրենիքի։ Սովորելու եմ հանուն հայրենիքի։ Աշխատելու եմ հանուն հայրենիքի։ Ծառայելու եմ հանուն հայրենիքի։